Ճգնաժամից հետո արդեն, ինչպես ժողովրդական լեզվով են ասած, խայտառակ ձևով հետ քայլ արեց։ Հիմա Տրամպը կարծես թե ուզում է կրկնել Քենեդու ճանապարհը։ Կարծիք կա, որ Քենեդու սպանությունը հենց դրա համար է եղել, որ նա հասցրեց ճգնաժամի եւ, այսպես ասենք, ԱՄՆ դիրքերի էական կորստով հետ քայլ արեց։ Այսինքն այդ կորուստը ԱՄՆ դիրքերի այն ժամանակ էլիտայի կողմից ԱՄՆ չներվեց իրեն։ Հիմա Տրամպը կարծես թե ուզում է գնալ այդ ճանապարհով եւ, այսպես ասենք, փորձում է ուժային մեթոդներով Ռուսաստանի շուրջ օղակը սեղմել։ Դե սա արդեն Քենեդու ճակատագիրն է ուզում երևի կրկնել, չգիտեմ։